ԲՀԿ խմբակցության բացակայությամբ անցած հարցուպատասխանին կառավարությունը հարցնելու համար հերթագրվել էր 29 պատգամավոր։ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արկադի Խաչատրյանը Նիկոլ Փաշինյանին խնդրեց պարզաբանել Իսկանդերի վերաբերյալ իր հայտարարությունը։ Այն պահիտակ արված ու չհաշվարկված հայտարարություն էր, թե գիտակցված ու նպատակային, եթե նպատակային էր, որն էր թիրախը հետաքրքրվեց պատգամավորը։ Բրել հարցի շուրջ կարծում եմ բոլոր հնարավոր քննարկումները եւ հայտարարությունները եղել են արդեն։ Պարզաբանումները տրվել են վարչապետի մամուլի խոսնակի կողմից եւ կարծում եմ այդտեղ որևէ ավելացնելու բան չկա։ Վերջին հարցազրույցի ժամանակ Ալիևը խնդրահարույց ձևակերպումներ արեց, մասնավորապես գերիների վերադարձի մասին, որոնք մեզ համար ընդունելի չեն, ասաց իշխող խմբակցության պատգամավոր Նազարի Բաղդասարյանը եւ ցանկացավ լսել արտգործնախարարության կարծիքը։ Հումանիտար այս կարևորագույն հարցի քաղաքականացումը անընդունելի է, ինչը նաեւ հաստատվում է միջազգային հանրության տարբեր դերակատարների կողմից եւ հավանաբար տեղյակ եք, որ տարբեր երկրների ղեկավարները, միջազգային կառույցները արդեն ավելացնում են միջազգային ճնշումը այս հարցում Ադրբեջանի վրա եւ վերջինը 3 Իտալիայի խորհրդանը նույնպես ընդունել է բանաձև, կոչ անելով Ադրբեջանին, որ անհապաղ լուծում տա այս հումանիտար կարևորագույն հարցին։ Էդմոն Մարուքյանը Նիկոլ Փաշինյանից պահանջեց հրապարակային արված հայտարարության վերաբերյալ հրապարակային պարզաբանումներ ներկայացնել։ Խոսքը վերաբերում է Փաշինյանի այն հայտարարությանը, որ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հայտի հայտարարությունն արել է Սերժ Սարգսյանի հրամանով։ Փաշինյանին ուղված հարցին դարձյալ պատասխանեց փոխվարչապետ Ավինյանը։ Վարչապետը որքանով որ հարկ է համարել, այդ չափով է այդ հայտարարությունները արել, եւ եթե լիներ հավելյալ պարզաբանման կարիք կամ լինի հավելյալ պարզաբանման կարիք, կարծում եմ անդերևս հանդարտ կլինի։ Պարոն Ավինյան, այսինքն հրապարակային արվել է հայտարարություն, պարոն վարչապետը այստեղ է, զարմանում եմ ինչու ինքը հարցի պատասխանում։ Հրապարակային արվել է հայտարարություն, հիմա նման հայտարարություններ ցանկացած գերատեսչության ղեկավարի մասին կարող է արվել։ Հիմա վաղը կարող ասեք Արադ Միրզոյանը, ասենք չգիտեմ ինչ արել Սերժ Սարգսյանի հրամանով, կարող ասեն Տիգրան Ավինյանն արդեն Սերժ Սարգսյանի ենթարկում, չգիտեմ այն մեկը, հայտարարություն արվել հրապարակային, ասում եք, եթե անհրաժեշտություն լինի, անհրաժեշտություն կա, այդ անհրաժեշտությունը ձևավորված է հանրային ակնկալիք, որ եղբայր բան եք ասել, ձեր ասած ապացուցեք, որ ձեր ասած ապացուցեք, շատերի մոտ էլ կարող է դիրքորոշում փոխվի դրա հետ կապված, եթե անհիմն առանց փաստական հենքի մեղադրանքա դա, հիմա այստեղ արձանագրենք, որ առանց փաստական հենքի մեղադրանքա, անցնենք առաջ, յուրաքանչյուր մեր անելիքը իմանանք ինչ ենք անում։ Գլխավոր շտաբի շուրջ ստեղծված ճգնաժամը միայն Օնիկ Գասպարյանին չի վերաբերում, այլ վերաբերում է շուրջ 40 գեներալների, ասաց Էդմոն Մարուքյանը, եւ հետաքրքրվեց, արդյոք վարչապետը չի քննարկել գլխավոր շտաբ գնալու եւ գեներալների հետ խոսելու հնարավորությունը։ Հարցը դարձյալ անպատասխան մնաց։ Անի Սամսոնյանն էլ հետաքրքրվեց, ինչու են բոլորը կենտրոնացել գլխավոր շտաբի առաջին հայտարարության վերջին նախադասության վրա, որով պահանջում են վարչապետի հրաժարականը։ Նախ այն հայտարարության մասին, որի մասին դուք խոսեցիք, այդ հայտարարությունը բավականին խնդրահարույց է։ Խնդրահարույց է առաջին հերթին այն առումով, որ զինվորականությունը եւ նամանավանդ գլխավոր շտաբի պետը եւ ղեկավարությունը համաձայն մեր սահմանադրության 14-րդ հոդվածի 2-րդ կետի քաղաքականության հետ չպետք է առնչվեն եւ չպետք է կապ ունենան։ Պարոն Ավինյան, հայտարարության տեքստը ինձ մոտ է եւ ես այս հայտարարության տեքստում չեմ գտնում նախադասություն այն մասին, որ գլխավոր շտաբը պահանջել է ձեր հրաժարականը։ Չգիտեմ, միգուցե դուք թաքուն եւ աննկատ վարչապետ դառնալու միտք ունեք, դրա համար եք այս ամբյոնի մոտ վարչապետի պարտականությունների փոխարեն պատասխանում իմ հարցին։ Իդեպ վարչապետին ուղված գրեթե բոլոր հարցերին պատասխանեց փոխվարչապետ Ավինյանը։ Նկատի ունենալով այդ հանգամանքը, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Գորգիսյանը կարճ հարց ուղեց վարչապետին։ Պարոն Փաշինյան, ո՞նց եք։ Առաջարկում եմ գրավոր այդ հարցը ուղարկեք պարոն Գորգիսյան։ Ցույց տվեք առաջացումը, պատասխանի պարոն։ Իրեն ուղված բազմաթիվ հարցերից Փաշինյանը պատասխանեց միայն մեկին. Երբ են պատրաստվում արտահերթ ընտրություններ անել։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ծրագրում է հարցի վերաբերյալ առաջիկա օրերին հանդիպումներ ունենալ Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունների ղեկավարների հետ։ Արտահերթ խորհրդանական ընտրություններ ինչ է կարևոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն, որպես հարային համերաշխությունը վերականգնելու միջոց։ Եվ կառավարությունը, իհարկե, նաև քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը
որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններով։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդարանական ընդդիմության ղեկավարներին, և ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել և հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Պատգամավորների հարցերից մեկն էլ վերաբերում էր նրան, թե ինչու Հայաստանը պատշաճ չէ ներկայացել Աբու Դաբիում անցկացված IDEX 2021 միջազգային ռազմարդյունաբերական ցուցահանդեսին։ Գեղեցիկ տաղավար է եղել ըստ տարբեր գնահատականների ամենագեղեցիկներից։ Էքսպոնատները, որոնք ըստ էության լոգիստիկ խնդիրների պատճառով տեղ չեն հասել։ Հարցերը սպառելուց հետո նիստն ավարտվեց։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։